Ողջույն, ես Գայանե Մկոյանն եմ, ապահով համացանց Հայաստանի դեսպան, Երևանի համար 181 հիմնական դպրոցի ինֆորմատիկայի ուսուցչուհի։ Հպարտ եմ, որպես խոսնակ հանդես գալ պարադիգմա կրթական հիմնադրամի նախաձեռնած կրթության որակի բարելավմանը միտված համաժողով։ Փաստ է, որ մարդկությունը հայտնվել է հսկայածավալ ինֆորմացիոն մի դաշտում, համացանցում, որը ինքնատիպ վիրտուալ աշխարհ է, աշխարհ, որ փոխել եւ փոխում է մարդկանց հաղորդակցման ու գործունեության ձևերը։ Կորոնավիրուս արհավիրքի թելադրանքով այսօր առավել քան երբևէ ակտուալ է համացանցի թեման։ Հայաստանը 2008 թվականից միացել է ապահով համացանց համաեվրոպական նախաձեռնությանը եւ ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում Հայաստանը 2008 թվականից միացել է ապահով համացանց համաեվրոպական նախաձեռնությանը եւ ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում համացանցն իր առավելություններով հանդերձ ունի բազմաթիվ ու բազմաբնույթ վտանգներ, որոնք խոչընդոտում են այսօր արդեն իսկ կյանքի կոչված առցանց ուսուցմանը։ Այդ վտանգներից խուսափելու համար պետք է համացանցը դարձնենք ավելի ապահով, որը եւ կնպաստի առցանց ուսուցման որակի բարելավմանը։ Համացանցի վտանգներից ես կանդրադառնամ կիբերբուլինգին։ Քանի որ այն կանխելով կամ հաղթահարելով համացանցը կդարձնենք առավել ապահով։ Ինչ է կիբերբուլինգը։ Կիբերբուլինգը նույն բուլինգն է, հոգեբանական տերոր, ճնշում, որն հանդիպում ենք համացանցում, այսինքն իրականացվում է թվային տեխնոլոգիաների միջոցով։ Կիբերբուլինգի հանդիպում ենք սոցիալական մեդիայի ցանկացած տիպի հաղորդագրություններ ուղարկելու հարթակներում։ Օրինակ Instagram-ում, Facebook-ում, կիբերբուլինգի հանդիպում ենք սոցիալական մեդիայի եւ ցանկացած տիպի հաղորդագրություններ ուղարկելու հարթակներում։ Օրինակ Instagram-ում, Facebook-ում, Viber-ում եւ իհարկե առցանց խաղերում։ Ինչպես տարբերել բուլինգը կատակից։ Սովորաբար ընկերները միասին կատակներ են անում, սակայն երբեմն այն կարող է վերածվել վիրավորանքի կամ ծաղրի։ Եթե զգում ես, որ միասին ծիծաղելու փոխարեն բոլորը քեզ են ծաղրում եւ դա շարունակվում է նույնիսկ քո զգուշացնելուց հետո, նշանակում է դա արդեն բուլինգ է։ Եվ քանի որ դա քեզ վիրավորում, անհանգստացնում կամ տխրեցնում է, ուրեմն պետք է դիմել օգնության եւ պայքարել դրա դեմ։ Կիբերբուլինգի ազդեցությունը։ Չնայած կիբերբուլինգ առցանց է կատարվում, բայց հնարավոր է, որ մարդը իրեն անապահով զգա ամենուրեք, նույնիսկ տանը։ Այն կարող է երկարաժամկետ ֆիզիկական, հոգեբանական եւ հուզական ազդեցություն ունենալ, տուժողի վրա առաջացնելով ընկճվածություն, վախ, նյարդային դրսևորումներ, ամոթի զգացում եւ այլն։ Ինչ անել կիբերբուլինգի դեպքում եւ ինչու է կարեւոր դրա մասին խոսելը։ Բոլորն էլ կարող են ենթարկվել կիբերբուլինգ։ Այս պարագայում, եթե մենք մեծերս քիչ թե շատ կարող ենք կողմնորոշվել, երեխաների դեպքում իրավիճակն առավել վտանգավոր է։ Ուստի շատ կարեւոր է երեխաների հետ խոսել համացանցի մասին։ Նրանք պետք է տեղեկացված լինեն համացանցի աշխատանքից, ինչպես պետք է զգուշանալ եւ ինչպես իրենց գրագետ դրսեւորեն օնլայն տիրույթում։ Անպայման անհրաժեշտ է ստեղծել փոխվստահության միջավայր, որպեսզի կիբերբուլինգի դեպքում երեխայի առաջին քայլը լինի ծնողին պատմել։ Սակայն ծնողների հետ խոսելը ամեն երեխայի համար հեշտ չէ։ Հետևաբար նա կարող է դիմել մտերիմ եւ վստահելի անձանց, ընտանիքի այլ անդամներին, դպրոցի հոգեբանին, դասղեկին կամ սիրելի ուսուցչին։ Իդեպ շատ ուսումնական հաստատություններում լուրջ են վերաբերվում կիբերբուլինգին եւ պայքարում են դրա դեմ։ Քանի որ կիբերբուլինգի ենթարկված երեխան կարող է ավելի խոցելի ու ընկճված լինել, հետևաբար մենք պետք է ավելի ուշադիր, բարի, հոգատար լինենք նրա հանդեպ։ Երեխան պետք է զգա մեր օժանդակությունն ու պատրաստակամությունը եւ վստահ լինի,
ու հավատա, որ պատրաստ ենք օգնել իրեն եւ միասին ելք գտնենք ստեղծած իրավիճակից։ Երեխան պետք է գիտակցի, որ ամենակարևորն իր անվտանգությունն է եւ անհրաժեշտության դեպքում իրավիճակն ավելի ճիշտ նկարագրելու համար պետք է նկարի, սկրինշոտ անի եւ պահի համապատասխան հաղորդագրություններն ու գրառումները։ Ինչպես պայքարել կիբերբուլինգի դեմ եւ ունենալ ապահով համացանց։ Եթե մարդը կիբերբուլինգից զոհ է դարձել, հնարավոր է ջնջի որոշ հավելվածներ կամ ցանկանա որոշ ժամանակ չօգտվել համացանցից։ Բայց քանի որ համացանցից հրաժարվելը ցանկալի լուծում չէ, բացի դրանից բուլինգի ենթարկվողին դա կարող է վատ ազդակ հանդիսանալ, ուստի անհրաժեշտ է անպայման անդրադառնալ օնլայն տիրույթի կարգավորումներին։ Դրանք արհեստական բանականության շնորհիվ զտում եւ թաքցնում են բուլինգ պարունակող մեկնաբանությունները։ Այսինքն տեխնոլոգիայի միջոցով կանխարգելել կիբերբուլինգի ենթարկվելու հնարավոր դեպքերը։ Հատկապես երեխաների համար պետք է փոխել բոլոր այն կարգավորումները, որ հարթակներից երեխաները հաճախ են օգտվում։ Ծրագրերի միջոցով վերհսկել երեխայի թվային հետքը, այցելած կայքերը, ստացած հաղորդագրությունները եւ այլն։ Շատ կարևոր է նաև համացանցում պաշտպանել երեխաների անձնական տվյալները։ Ինչպես դա անել։ Քանի դեռ երեխաները գտնվում են մտավոր զարգացման եւ իրավագիտակցության ձևավորման ճանապարհին, կարող են լիովին չգիտակցել իրենց անձնական տվյալների կարևորությունը կամ գիտակցեն, սակայն չկարողանան պատշաճ կերպով պաշտպանել դրանք։ Ուստի մենք պետք է զգուշացնենք նրանց, որ առցանց խաղեր խաղալիս ոչ մի դեպքում չտրամադրեն իրենց անձնական տվյալները, անուն ազգանուն, տան ու դպրոցի հասցե, հեռախոսի համար եւ այլն։ Սոցիալական ցանցերում գրանցվելիս եւս չհրապարակել անձնական տվյալներ, քանի որ իսկական ընկերները միևնույնն է գիտեն, որտեղ ես ապրում կամ սովորում, բայց հաքերները կամ այլ մարդիկ կարող են դա օգտագործել երեխային վնասելու համար։ Շատ կարևոր է տիրապետել սոցիալական մեդիայի գաղտնիության կանոններին եւ իմանալ այն կարևոր գործողությունները, որոնք անհրաժեշտ են անձնական տվյալները պահպանելու համար։ Սեթինգսի միջոցով կարող ենք կարգավորել, ով կարող է մեզ նամակներ գրել, տեսնել մեր գրառումները եւ ոչ։ Կարող ենք ընտրել ումից մեկնաբանություններ ստանալ, ումից ոչ։ Կարող ենք որոշ մարդկանցից թաքցնել, հայդանել մեր գրառումները կամ ուղղակի ջնջել դրանք մեր էջից։ Սոցիալական մեդիայի ադմինիստրացիային կարող ենք ռեպորտի միջոցով տեղեկացնել վիրավորանք պարունակող մեկնաբանությունների, վարքի, գրառումների եւ անցանկալի նկարների մասին։ Կարող ենք չեղարկել ընկերության հայտը, unfriend անել, ինչպես նաեւ արգելափակել, բլոկ անել տվյալ օգտատիրոջը, որպեսզի նա այլևս չկարողանա հետևել մեզ եւ տեսնել մեր էջը։ Սակայն սրանք անհրաժեշտ միջոցներն են համացանց ավելի ապահով դարձնելու համար։ Կարևոր է նաև տեղադրել հակավիրուսային ծրագրեր, որոնք բացի նրանից, որ կպաշտպանեն համակարգչային վիրուսներից, կնվազեցնեն նաև համացանցի վտանգավոր ազդեցությունը։ Եվ իհարկե պետք է կիրառել ուժեղ գաղտնաբար։ Գաղտնաբարը պետք է լինի ապահով, այսինքն դժվար կռահելի։ Ապահով գաղտնաբառը պետք է բաղկացած լինի պատահականորեն ընտրված տարբեր սիմվոլներից, թվերից, մեծատառերից եւ իհարկե պետք է գաղտնի պահվի։ Յուրաքանչյուր հավելվածի համար պետք է ունենալ առանձին գաղտնաբար, որպեսզի եթե կոտրեն մեկը, շղթայաբար չգաղտնազերծվի օրինակ էլ-փոստը կամ անձնական տվյալներ պարունակող մյուս էջերը։ Գաղտնաբառը չի կարելի տրամադրել ոչ մեկին եւ պետք է օգտվել միայն անվտանգ կայքերից։ Քանի որ երեխաներին անընդհատ կոչ ենք անում դիմել մեզ իրենց մտահոգող հարցերի դեպքում, ուստի մենք էլ պետք է հարստացնենք մեր գիտելիքները ապահով համացանցի վերաբերյալ։
Դա կարելի է անել երեխաների հետ համացանցում ինչ-որ նյութ փնտրելու կամ տեղադրելու միջոցով։ Այդ ընթացքում դիմենք նրան որպես գիտակի, խորհուրդ հարցնենք եւ ստեղծելով փոխվստահության միջավայր, անձնական օրինակով ուղղորդենք դեպի վստահելի եւ ապահով տիրույթներ։ Երբեք մի բացեք դուրս լողացող pop-up պատուհանները։ Փակեք դրանք սեղմելով վերին աչանկյունի կարմիր խաչի վրա։ Ինչ որ կայքեջ մուտք գործելիս համոզվիր, որ այն անվտանգ է։ Ուշադրություն դարձրեք հասցեի առաջին հատվածին։ Եթե այն սկսվում է HTTP-ով կամ HTTP-ով, ապա դրանք վստահելի են։ Համացանցից նյութերի անփույթ ներբեռնումը ևս ենթադրում է համացանցի բազմաթիվ ռիսկեր։ Համացանցից որևէ նյութ ներբեռնելուց առաջ պետք է համեմատել դրա անհրաժեշտությունն ու անվտանգությունը։ Այն ամենը, ինչ տեղադրում ենք համացանցում, մնում է այնտեղ հավերժ։ Նույնիսկ եթե օգտատերը ջնջում է իր ներբեռնած նյութը, միևնույն է, այն կարող է պահպանվել այլ օգտատերերի մոտ եւ տարածվել։ Այսպիսով ներբեռնելուց առաջ հիշենք ժողովրդական ասացվածքը, որը տվյալ պարագայում կլինի 7 անգամ մտածիր, հետո ներբեռնիր։ Հանրային վայրերում համացանցի միանալուց առաջ պետք է ուշադիր լինել հավելվածի հարցադրումներին, քանի որ մեր թույլտվությամբ կարող են հասանելի լինել մեր նկարները, հաղորդագրությունները, գեոլոկացիան եւ այլն։ Պետք է զգոն մոտենալ այն հարցին, արդյոք պետք է տալ այսպիսի տեղեկատվություն։ Երբեմն ուղղակի կարելի է մերժել ու միանալ։ Իսկ եթե հնարավոր չէ մերժել, ուրեմն պետք է ընտրել ապահովություն թե համացանց։ Այո, պետք է քննադատաբար մոտենալ համացանցում տեղադրված նյութերին, չպատասխանել սոցցանցերում հայտնված անհայտ թեստերի հարցերին։ Հաճախ սոցիալական ցանցերում հայտնվում են առաջարկություններ թեստի միջոցով, օրինակ, բացահայտել ով ես եղել նախկին կյանքում, ինչպիսի տուն կունենաս կամ որ երկիր կճանապարհորդես հաջորդ տարի։ Այս թեստերը անվտանգ չեն, քանի որ թեստի արդյունքն հայտնում են միայն այն ժամանակ, երբ համաձայնում ես նրանց թույլ տալ կարդալ հաղորդագրություններդ կամ մուտք դեպի նկարներդ եւ այլն։ Այսպիսով հասանելի ես դարձնում քո անձնական տվյալները, որոնք հափշտակելով կարող են քո նկարներով կեղծ էջեր բացել, քո անունից նամակներ ուղարկել այլ մարդկանց։ Երբեք չբացել եւ չտարածել անհայտ հասցեներից կամ մարդկանցից ստացված հաղորդագրությունները, նույնիսկ եթե այն ասում է, որ փոխանցես 20 ընկերներիդ հաշիվդ կլիցքավորվի 10,000 դրամով կամ կլինես հաջողակ եւ այլն։ Ցավոք նույնիսկ մեծերն են հավատում ու գայթակղվում նման առաջարկով։ Հիշիր, որ բացելով այդ էջերը կարող ես վարակել համակարգիչդ, քանի որ դրանք նպատակ ունեն գողանալ անձնական տվյալներդ, համակարգչային վիրուսներ տարածելով։ Զգույշ եղիր, որ լինես ապահով։ Հասմիկ ջան, կարող ես թերթել Աստղիկ ջան դու։ Ապահով համացանցի մասին ձեր գիտելիքները հարստացնել, ստուգել եւ օգտակար հղումներ կարող եք գտնել UNICEF-ի, SafeAM-ի, Իմ դպրոցի եւ այլ անվտանգ կայքերից, Աստղիկը եթե փոխի կտեսնեք, որոնց նյութերը հաստատված է կրթության նախարարության կողմից։ Այսքանը համացանցային կախվածության մասին կխոսի մյուս խոսնակը Մարինե Յարմալոյանը։ Ես Մարինե Յարմալոյանն եմ, աշխատում եմ Վանաձորի Աքսել Բակունցի անվան թիվ 7 հիմնական դպրոցում որպես մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ուսուցիչ։ Վարում եմ թեմաներ, դասընթացներ գտակի կրթական միջավայրերում, հեռավար ուսուցման ֆորումում եւ համարվում եմ նաեւ Microsoft կազմակերպության կրթական կենտրոնում դասընթացավար։
Ես կխոսեմ ինտերնետային կախվածության մասին։ 21-րդ դարի այս առաջին 20 տարիները ակնհայտորեն փաստեցին, որ այս դարը տեղեկատվական եւ հաղորդակցական նորագույն տեխնոլոգիաների ժամանակաշրջան է, առանց որոնց անհնար է պատկերացնել առաջադեմ երկրների տնտեսական ու հասարակական կյանքը։ Ընդհանրապես տարիներ առաջ խնդիր կար հասարակության լայն շերտերին ներկայացնել դրանց հնարավորությունները եւ ներդնել այն ֆինանսական հաշվառման, կառավարման, հանրության հետ տարվող աշխատանքների, տեղեկության եւ գիտելիքի ստեղծման ու տարածման գործում։ Կրթության կամ ինքնակրթության կազմակերպման գործընթացներում, այն առավել համակարգված ու ամբողջական դարձնելու համար։ Եթե այդ տեխնոլոգիաների տիրապետման հմտությունները տարիներ առաջ դիտարկվում էին որպես մասնագետի առավելություններ, ապա այսօր դրանք դարձել են ժամանակակից մարդու պարտադիր պահանջներից մեկը։ Տեխնոլոգիաները շատ արագ կարճ ժամանակահատվածում այնպես դարձան անձի, մասնավորապես դեռահասների առօրյայի հիմնական մասը, որ նույնիսկ որոշ երկրներում անհրաժեշտություն առաջացավ համապատասխան բուժական ծրագրեր իրականացնել։ Ակնհայտ է, որ ժամանակակից աշխարհում բազմաթիվ այլ կախվածությունների կողքին առկա է ևս մեկը, որը կոչվում է ինտերնետային կախվածություն։ Եվ հիմնականում այն սպառնում է դեռահասներին, ազդելով նրանց վարքագծի և հոգեկան առողջության վրա։ Բժիշկներն ու հոգեբաններն իրենց ուսումնասիրություններում արդեն փորձել են ուրվագծել այդ կախվածության նկատմամբ հակումներ ունեցող դեռահասների հոգեբանական նկարագրի հիմնական առանձնահատկությունները։ Ինտերնետային կախվածության հակված դեռահասի վարքն առանձնանում է զգացմունքային ընդհանուր անկայունությամբ, միաժամանակ բևեռային զգացմունքներ ունենալու հակվածությամբ, հեշտ զուրագրգռությամբ, նույնիսկ թույլ արտաքին ազդեցությունն անգամ դեռահասին հասցնում է գրգռված հոգեվիճակի։ Կարևոր է առանձնահատկություններից է դիտարկվում զգացմունքայնությունը և անհանգստությունը վտանգների նկատմամբ, որով և պայմանավորված է փախուստը, այսպես ասած, ճակերտավոր դաժան իրականությունից։ Նորագույն տեխնոլոգիաները ձևավորում են այլընտրանքային մի նոր վիրտուալ իրականություն, որն առավել գրավիչ ու հարմարավետ է դառնում դեռահասի համար։ Այստեղ նա հնարավորություն ունի առանձնացնել ստանձնել առաջատարի ցանկալի կարգավիճակը, սեփական երազանքներին հասնելու ու պատկերացումներին համապատասխան ձևավորել իրեն շրջապատող աշխարհը, կառավարել զգացմունքների ընթացքն ու ընդամենը մեկ ձեռքի շարժումով չեզոքացնել ամեն տեսակի վտանգները։ Նոր վիրտուալ իրականությունը բնավ էլ մանկական տարիների հեքիաթային աշխարհի շարունակությունը չէ, որտեղ բարին միշտ հաղթում է, հավատ ներշնչելով վաղվա օրվա ու լուսավոր ապագայի նկատմամբ, միաժամանակ հիմքեր ստեղծելով աշխարհայացքի ու արժեքային համակարգի ձևավորման համար։ Այն այլընտրանքային իրականություն է, միրաժ, որը ոչ միայն գայթակղում ու հրապուրում է անձին, այլև ազատում նրան իր առջև կանգնած առկա խնդիրներին լուծումներ դնելու դժվարությունից։ Նույնիսկ նկատած կլինեք, որ նույնիսկ ճաշելիս կամ ասենք լոգանքի ժամանակ նա ակտիվ է նաև սոցիալական էջերում, միշտ ակտիվ են սոցիալական էջերում։ Երբ անջատում ենք համակարգիչը, նա ինտերնետն ակտիվացնում է բջջային հեռախոսով, բջջայինի միջոցով։ Անընդհատ ինտերնետային կայքերում ձեռք է բերում նոր ընկերներ։ Համակարգչի դիմաց անցկացրած ժամանակը աստիճանաբար սկսում է ազդել նրա ուսումնական առաջադիմության, կենտրոնացվածության վրա։ Երբ բացակայում է ինտերնետային կապը, երեխաները կամա թե ակամա դառնում են ավելի ձյուրագրգիռ և ագրեսիվ։
Հիմա տեսնենք ինչպիսի ախտանշաններ կարող ենք դիտել դեռահասների մոտ ինտերնետային կախվածության չափանիշները։ Ինտերնետային կախվածության չափանիշներին վերջին տասնամյակներում ավելի շատ են անդրադառնում եւ հոգեբանները, եւ մանկավարժները, եւ բոլոր ոլորտի կարելի ասել աշխատակիցները։ Հետազոտողները բերում են տարբեր չափորոշիչներ, որի օգնությամբ դուք կարող եք դատողություններ անել ինտերնետ կախվածությունից, այսպես։ Կիբերլիանգը բերում է 4 նախանշան, որ երբևիցե նկատեք այսպիսի նախանշաններ, այսինքն դա նշանակում է, որ ինտերնետային կախվածության նշույլները արդեն հայտնի են։ Պարտադրված ցանկություն ստուգել էլեկտրոնային փոստը։ Մենք ինքներս ենք արդեն այս վերջին ժամանակաշրջանում հեռավար ուսուցման անցնելիս, որ երբ ավելի շատ ես շփվում համացանցում, ամեն ինչ գրեթե օնլայն է կատարվում, մենք ինքներս ենք առավոտյան, կեսօրին, երեկոյան, անընդհատ մենք ինքներս ենք, որ ստուգում ենք մեր էլեկտրոնային փոստը։ Ակամա թե ինչպես որ լինի, ասենք մեզ հետաքրքիր է, թե ինչ նամակներ եկան, թե դա աշխատանքի հետ էր կապված, թե ասենք ուղղակի նամակներ էին։ Մշտական ցանկություն հաջորդ մուտք ինտերնետ, այսինքն միշտ այդ ցանկությունը կա, որ մուտք գործեն ինտերնետ եւ այնտեղ թե ինչ է կատարվում, ինչ փոփոխություններ, ինչ իրադարձություններ, այսինքն այդ ցանկությունը նրանց մեջ խեղդում է։ Շրջապատի դժգոհությունը, որ անձը շատ ժամանակ է անցկացնում ինտերնետում։ Եվ այստեղ ապահով համացանցի կարևոր կետերից կարող եմ նորից կրկնել, որ երբեմն մարդիկ չեն հարգում դիմացինի ժամանակը, դա ամենակարևոր էթիկայի կանոնն է ևս, որ համացանցում շփվելիս պետք է մենք բոլորս պահպանենք էթիկայի կանոնները, եւ անվտանգության, եւ շփվելու էթիկայի կանոնները։ Շրջապատի դժգոհությունը, որ անձը շատ փող է ծախսում ինտերնետում։ Բոլորս էլ նկատած կլինեք, որ դեռահասները երբեմն այն գումարները, որ կարող են վերցնել ծնողից, որպեսզի իրենց ծննդի հարցը լուծեն կրթության օջախում եւ ասենք մի խոսքով առօրյայում, նրանք այդ ամենը կարող են ներդնել ինտերնետի վրա եւ շփվել ինտերնետով, չզգալ այդ սովի կարիքը եւ որը կտանի նրանց առողջության վատթարացմանը։ Չթերթես, թող այդպես մնա, հա, Աստղիկ։ Դեռահասների շրջանում նորագույն տեխնոլոգիաների տարածվածությունը հիմք է տալիս ենթադրել, որ ինտերնետ կախվածության հակվածությունն առկա է գրեթե բոլորի մոտ։ Պայմանավորված տվյալ երկրում տեխնիկական առաջընթացի աստիճանով։ Ուստի կարող ենք փաստել, որ այս տեխնոլոգիաները նոր հնարավորություններ բացելով կրթության կազմակերպման համար, միաժամանակ լուրջ մարտահրավերներ են նետել մանկավարժությանը որպես գիտություն եւ որպես սոցիալ-մշակութային գործընթաց։ Ուստի ակնհայտ է, որ կրթադաստիարակչական գործընթացի իրականացման գլխավոր մասնակիցներն են ընտանիքն ու դպրոցը, որոնք նոր պայմաններում ունեն մշտական աջակցության եւ ուղղորդման կարիք։ Տարիներ առաջ դեռահասի դաստիարակության գործընթացն առավել կառավարելի ու արդյունավետ դարձնելու նպատակով ծնողները փորձում էին դպրոցի հետ համագործակցությամբ ուշադրության կենտրոնում պահել, այսպես ասած, ճակերտավոր փողոցի հնարավոր բացասական ազդեցությունը։ Որպես կանոն ծնողներից շատերը գիտեին իրենց երեխայի շրջապատում ապրող այն մարդկանց, որոնց հետ շփումը ցանկալի չէր ու փորձում էին հնարավորինս սահմանափակել դեռահասի տվյալ շրջապատում ֆիզիկական ներկայությունը։ Ծնողների նման գործողությունները
տալիս էին իրենց արդյունքը, նվազեցնելով ազդեցության հնարավորությունները։ Սակայն այսօր դեռահասը ֆիզիկապես գտնվելով առաջին հայացքից ապահով տարածքում դարձել է առավել անպաշտպան, որովհետև համաշխարհային այդ միջավայրը դարձել է նրա մշտական ուղեկիցն ինչպես ողջ օրվա ընթացքում, այնպես էլ գիշերը, ինչպես տանը, այնպես էլ դպրոցում։ Իսկ այդ միջավայրում երբեմնի ծանոթ սոցիալական ոչ ընտրվածությամբ, ոչ ընդունելի վարքով անձը չէ, այլ շատ հաճախ մասնագիտական բարձր պատրաստվածության հնարքներին տիրապետող անձը կամ խումբը, որը հասակակից օգտատիրոջ կեղծ անվան տակ բարեկամության ու շփման առաջարկի միջոցով փորձում է մասնակցություն ունենալ դեռահասի աշխարհայացքի ու արժեհամակարգի ձևավորման գործընթացում։ Գուցե ոմանք սա դիտարկեն վտանգի ուռճացում։ Սերունդների միջև գաղափարական ու արժեհամակարգային տարբերությունները բնորոշ են եղել բոլոր ժամանակաշրջաններին։ Ժամանակակից դեռահասների շրջանում արդեն ձևավորվել է յուրօրինակ մի խումբ, որը լինելով հասարակության մեջ ապրում է մեկուսացված։ Նրանք կամավոր են հայտնվում այդ իրավիճակում, չունենալով անձնական ու հասարակական հարաբերությունների փորձ։ Վիրտուալ սոցիումն իր բազմաթիվ թելերով օր-օրի կլանում է նրան, ոչ միայն հեռացնելով տվյալ տարիքային խմբին բնորոշ ակտիվ վարքագծից, այլև ամեն վայրկյան ապացուցում ինտերնետ կապի անհրաժեշտությունը որպես ճակերտավոր բնական կենսագործունեության ապահովման պայման։ Վերջինիս վառ օրինակը հանդիսանում է նաև վերջին տարիներին, երբ որ կազմակերպվում են տեխնոլոգիական ճամբարներ, որպեսզի այնտեղ դեռահասները շփվեն, որոշակի հետազոտություններ է կատարվում այդ դեռահասների շրջանում, թե ինչպես են նրանք շփվում եւ առօրյայում եւ միաժամանակ այդ պահին հեռավար օնլայն, ասենք, միջավայրում։ Հայաստանում ծնողները եւս ունեն շատ անելիքներ, շատ խնդիրներ եւ շատ ուրեմն գործողություններ, թե կարողություններ, որ պետք է ծնողները դա ունենան։ Նորագույն տեխնոլոգիաների նկատմամբ տեսեք ինչ խնդիրներ ունեն ծնողները։ Նորագույն տեխնոլոգիաների նկատմամբ դեռահասների վերաբերմունքն ընկալվում է նրանց կողմից ընդամենը տարիքային անցողիկ հրապուրանք։ Գերակշռող է այն կարծիքը, որ նորագույն տեխնոլոգիաները ժամանակակից դեռահասների սերնդի գործիքներն են եւ ավագների համար դրանց տիրապետման որևէ անհրաժեշտություն չկա։ Դաստիարակության վերաբերյալ գործիքները, գիտելիքները եւ մեթոդները հիմնված են իրենց մանկապատանեկան տարիներին ձևավորված հիշողության կամ հասարակության լայն շրջաններում ավանդաբար փոխանցվող փորձի վրա։ Տեղեկացված չեն տեղեկատվական եւ հաղորդակցական նորագույն տեխնոլոգիաների, ինչպես կարեւորությանը, այնպես էլ հնարավոր վտանգներին ու սպառնալիքներին։ Եվ ծնողը պետք է կարողանա լինել տվյալ վիրտուալ տարածքի օգտատեր, որը հնարավորություն կտա նրան ավելի ամբողջական ճանաչելու դեռահասի նախասիրությունները։ Սոցցանցերի ու վիրտուալ տարածքի քննարկման թեմաները հաճախ դարձնել նաև ընտանիքի անդամների շրջանում համատեղ զրույցի նյութ, ունենալ հնարավորություն պարբերաբար ծանոթանալու այն բոլոր էլեկտրոնային ռեսուրսներին, որոնցից օգտվում է դեռահասը, որպեսզի կանխատեսի հնարավոր զարգացումները։ Թերթիր ասկեք։ Եվ այս գործընթացին օգնելու վերը նշված
վերը նշվածին զուգընթաց անհրաժեշտ է նպաստավոր պայմաններ ստեղծել դեռահասի մոտ ձևավորող սոցիալական որակներ կյանքում անմիջական շփումներում դրսևորելու համար։ Անհրաժեշտ է պարբերաբար դեռահասների և նրանց ծնողների հետ վարել զրույցներ, համացանցին առնչվելու անվտանգությունը և էթիկան, ապահով համացանց թեմաներով։ Եթե միաժամանակ և ծնողն է տեղյակ լինում նորագույն տեխնոլոգիաներից, այդ գործիքներից կարողանում է կիրառել և երեխաներն են կարողանում, ապա այդ ժամանակ այս գործընթացը իր արդյունքը կտա և դրա համար ես առաջարկում եմ, որ այս թեմաները մշտական պետք է լինեն ընտանիքի, ընտանեկան քննարկման թեմաներ։ Երեխաներին ներգրավել այդպիսի նմանատիպ մրցույթների մեջ և 2012 թվականից մեր փորձից կասեմ, որ մեր դպրոցը ամեն տարի մասնակցում է ապահով համացանց թեմայով մրցույթներին և ծնողական ժողովներ է կազմակերպում այդ թեմաներով և բաց դասեր է կազմակերպում և վերջին այս ամիսների հեռավար ուսուցման ընթացքում ես ինքս իմ փորձից եմ ասում, որ քանի որ իմ առարկաները ես պարապեցի հեռավար ուսուցմամբ, կտակի հեռավար ուսուցում e-learning.armedu.am հարթակում և այնտեղից օգտվում էին նաև 5-րդ դասարանի աշակերտները ևս, նրանք փոքր էին, բայց շատ ճիշտ, շատ կանոնակարգված էին օգտվում, որովհետև որևէ հարթակից օգտվելու համար նախապես որոշակի դասընթացներ պետք է վարենք երեխաների և ծնողների համար։ Եթե ծնողը տեղյակ է լինում այդ ամեն ինչից, մեր գործընթացը ցույց է տալիս նաև իր արդյունքը։ Եվ երկու նախադասություն ևս ինտերնետի մասին։ Հիմա մենք միշտ խոսում ենք ինտերնետի և լավ, և վատ կողմերից, և դրական, և բացասական։ Հիմա ինտերնետը համաշխարհային չարիք է, թե համաշխարհային բարիք։ Նայած թե ով ինչ տեսանկյունից է նայում։ Ինտերնետի օգտագործումը բարի կամ շատ չար նպատակով կախված է անձից։ Աշխարհում չկա ոչ լավ, ոչ էլ վատ իրեր։ Այդպիսին են դրանք դարձնում մարդիկ։ Բարին և չարը ամենուրեք շրջապատում են մեզ։ Կարևոր է ձեր անձնական վերաբերմունքը նրանից, թե ինչպես եք դուք օգտագործում ինտերնետը, ինչպես կօգտագործեք, ինչ նպատակով և ինչպես կախված է մեր այս հարցի պատասխանը։ Ինտերնետը համաշխարհային բարիքն է կամ համաշխարհային չարիքը։ Ինտերնետը կարծես թե երկիմաստ բան է։ Մի կողմից ինտերնետը ազատության մի ոլորտ է, մյուս կողմից թափանցելիության և վերահսկողության։ Ինտերնետն իր մեջ ներառել է ոչ միայն գլոբալ արժանապատվությունը, այլև գլոբալ ուրեմն առաջընթացը։ Տեխնոլոգիական առաջընթացը հնարավոր չէ կանխել, սակայն պետք է հիշել, որ ցանկացած նորամուծություն ունի իր դրական և բացասական կողմերը։ Իսկ այն, թե ինչ կդառնա ինտերնետը մեր կյանքում, կախված է անձից։ Այնպես որ մեզնից է կախված, թե մենք, թե մեր երեխաները ինչպես կօգտագործեն այն, ինչ նպատակի համար, ինչ զբաղվածություն կունենան և դրանից կախված է, թե ինտերնետը մեզ համար կլինի բարիք, թե չարիք։ Այսքանը, շնորհակալություն։ Հաջորդ թեման կշարունակի Գեղեցիկ Դովլաթբեկյանը։ Կիբերամտանգությունը համակարգչային համակարգերի պաշտպանություն է չլիազորված հարձակումներից կամ ներխուժումներից։ Այն արդի աշխարհի կարևորագույն հարցերից մեկն է, քանի որ աշխարհի
աշխարհում լայն տարածում է գտել տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը տարբեր տիպի հիմնախնդիրների լուծման համար, եւ դրան զուգահեռ աստիճանաբար աճում է կիբերհարձակումների ենթարկվելու հավանականությունը։ Հայաստանում քչերին է հայտնի, թե ինչ է նշանակում կիբերանվտանգություն։ Այն որպես տերմին ավելի շատ կիրառվում է տեղեկատվության կամ ինֆորմացիայի անվտանգության նշանակությամբ, սակայն հանրության շրջանում վերջինիս կարևորությունը եւս գիտակցված չէ։ Նույնը կարելի է ասել կիբերհանցագործություն տերմինի մասին։ Աստղիկ կիբերհանցագործությունը համակարգչային տեղեկատվության անվտանգության դեմ ուղղված հանցատեսակ է, որն իրականացվում է համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ, տվյալների պաշտպանության, վիրուսների տարածման նպատակով, ինչպես նաև համակարգչի միջոցով մանկական պորնոգրաֆիա տարածելու կամ պահպանելու համար։ Հաշվարկված է, որ կիբերհանցագործությունների ավելի քան 80%-ը կատարվում է լավ կազմակերպված գործողությունների արդյունքում, որոնք ներառում են համակարգչային վիրուսների ստեղծում, ներթափանցում եւ ցանցերի աշխատանքի համակարգում, անձնական ու ֆինանսական տվյալների հավաքագրում եւ դրանց վաճառք սև շուկայում։ Ովքեր են կիբերհանցագործները։ Կիբերհանցագործները ազգային համակարգերի անհատներ, խմբերի կամ կազմակերպությունների կողմից օգտագործվող վտանգավոր խմբեր կամ անհատներ են, որոնց գործունեությունը նպատակաուղղված է համակարգչային տեղեկատվական համակարգերը, ենթակառուցվածքները, համակարգչային ցանցերը եւ անհատական համակարգչային սարքերը վնասելու, որն արվում է տարբեր միջոցներով, սովորաբար անանուն աղբյուրներից եւ գողացվում, փոխանցվում կամ ոչնչացնում է որոշակի ինֆորմացիա։ Տեղեկատվական հեղափոխությունների ներկա դարաշրջանում իրական ու վիրտուալ աշխարհների միջև սահմանները հաճախ պայմանական բնույթ են կրում։ Միևնույն ժամանակ վիրտուալ աշխարհի մարտահրավերները, մասնավորապես կիբերհարձակումների ենթարկվելու հնարավորությունները եւ դրանց հետևանքները միշտ չէ, որ ըստ արժանավույն են ընկալվում տեղեկատվական տեխնոլոգիաների օգտագործողի կողմից։ Հայտնի է, որ նման հարձակումները կարող են իրականացվել ինչպես անմիջապես հակերների խմբավորումների կողմից, այնպես էլ այլ անհատների կամ կազմակերպությունների պատվերով։ Այսօր ձևավորվել է հակերային հարձակումների ծառայությունների ահռելի շուկա։ Մութ ցանցում գործում են բազմաթիվ անանուն կայքեր, որտեղ կարելի է պատվիրել տարբեր տիպի հակերային հարձակումներ։ Սա ընտանեկան բնույթի գործողություններից ուղղված ցանցերի օգտատերերի դեմ վերջացրած ավելի լուրջ կորպորատիվ հարձակումներով, երբ հակերները կամ կորզում են գաղտնի տեղեկատվություն կամ իրականացնում են համակարգերի խափանում։ Այսօր անհատի կամ կազմակերպության պաշտպանությունն ավելի է բարդանում, քանի որ թիրախավորվելու հնարավորություններն աճում են եւ բարդանում է, քանի որ թիրախավորվելու հնարավորություններն աճում են, ովքեր են ինչպիսի կիբերխմբավորումներ կան, սև գլխարկ հակերներ, որոնք պատրաստ են երրորդ կողմի պատվերով իրականացնել ցանկացած տիպի հարձակում, պետության համար աշխատող հակերներ, որոնք իրականացնում են հարձակումներ պետական պատվերներով, այլ երկրի պետական կառույցների համար աշխատող հակերներ, որոնք իրականացնում են գործողություններ հակառակորդ երկրի բնակչության կամ կազմակերպությունների դեմ, կիբերլրտեսներ, որոնք աշխատում են մեծ կորպորացիաների եւ կազմակերպված հանցավոր խմբերի համար, կիբերահաբեկիչներ, որոնք իրականացնում են գործողություններ նույն դրդապատճառներով, ինչ եւ ավանդական ահաբեկչական խմբերը, ակտիվիստներ, քաղաքական, կրոնական եւ հասարակական ոլորտներում գործող ակտիվիստներ, որոնք իրենց բողոքն արտահայտում են հակերներին հարձակումների միջոցով, ով կարող է դառնալ հարձակման թիրախ։ Այսօր գրեթե յուրաքանչյուր մարդ կարող է դառնալ հարձակման թիրախ, ինչի պատճառով կիբերպաշտպանությունը յուրաքանչյուրի համար կարևոր է դառնում։ Հակերները հաճախ զանգվածային ավտոմատացված հարձակումներ, հնարավորինս մեծ քանակի անձնական տվյալների տիրանալու համար եւ յուրաքանչյուրը կարող է դառնալ դրա զոհը։ Այսօր բոլորս իրականացնում ենք էլեկտրոնային առևտուր եւ հարձակվողները փորձում են գումար կորզել։ Համացանցում զարգանում են տարատեսակ ծրագրեր եւ մեթոդներ, որոնց միջոցով հակերները գումար են շահում։ Օրինակ կան այսպիսի
ծրագրեր, վիրուսներ, որոնց միջոցով համակարգչի ֆայլերը գաղտնագրում են, իսկ հակերները դրանք վերադարձնում են միայն գումարի դիմաց։ Հակերային ծառայությունների սև շուկան այսօր բավականին մատչելի է եւ թույլ է տալիս պատվիրել հարձակումներ յուրաքանչյուրի դեմ։ Կիբերանվտանգությունն ընկալելու եւ կիրառելու նպատակով պետք է կարողանանք ճանաչել առցանց ռիսկերը, որոնք են կիբեռրիսկերը։ Ով կիբերտարածության մեջ վնաս պատճառելու նպատակ հետապնդող անձիկ, ինչպիսիք են հակերները, որոնք հափշտակում են անձնական տեղեկությունները, իսկ բարեկամ անձիկ, որոնք պատահաբար վնաս են պատճառում ցանցին, համակարգչին կամ համացանցին, օրինակ աշխատակիցը, որը վնասակար համակարգչային ծրագիր է ներբեռնում ընկերության ցանց։ Ինչ չարակամ անձիկ օգտվում են համացանցի անանունությունից, խոցելությունից, այսինքն ստեղծում են անանուն ծրագրեր, իսկ բարեկամ անձիկ ներմուծում են սպառնալիքներ այդպիսի պարզ գործողությունների միջոցով, ինչպիսիք են անհայտ հղումներ մուտք գործելը կամ USB կրիչները։ Երբ հնարավոր չէ կանխատեսել, թե երբ տեղի կունենա կիբեր միջադեպերը, որտեղ տեղի կունենա, քանի որ վիրտուալ աշխարհը ի տարբերություն նյութական աշխարհի սահմաններ չունի, օդային, ցամաքային, ծովային եւ տիեզերական, ուրեմն չենք կարող ամենուր կարող են առաջանալ այդպիսի հանցագործություններ։ Ինչու բարեկամ անձիկ ոչ միտումնավոր կերպով եւ հաճախ առանց գիտության են վնաս պատճառում, իսկ չարակամ անձիկ կարող են ունենալ շատ տարբեր դրդապատճառներ, այդ թվում գաղտնի տեղեկատվության, գումարի, վարկի արտոնության, որոնում կամ վրեժի շարժառիթներ։ Կիբերհուշումներ, ուրեմն որևէ քաղաքացի, ինչպես արդեն ասացինք, համայն կամ պետություն ապահովագրված չէ կիբեր ռիսկերից, սակայն կան քայլեր, որոնք ձեռնարկելու դեպքում մենք կարող ենք այդ ռիսկը նվազեցնել։ Դրանք ընտրենք դժվար կիրառելի գաղտնաբառեր, կանոնավոր կերպով փոխենք դրանք եւ գաղտնի պահենք, չհաղորդենք դրանք այլ անձանց։ Օպտիմալացնենք մեր օպերացիոն համակարգերը, զննարկիչները եւ այլ կարեւոր ծրագրեր, պարբերաբար տեղադրելով դրանք արդիական տարբերակները։ Կատարենք բաց երկխոսություններ, վարենք մեր ընկերների, ընտանիքի եւ գործընկերների հետ համացանցային անվտանգության թեմայով։ Լինենք ավելի մեդիագրագետ, որը կներկայացնի իմ գործընկեր Աստղիկ Կարապետյանը։ Սիրով փոխանցում եմ խոսակցողը նրան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Ալինի Գեղեցիկ։ Կրկին ողջույն, սիրելի ուսուցիչներ։ Լավ է լսվում ձայնս։ Այո, նորմալ է, Աստղիկ ջան։ Լավ։ Ես Աստղիկ Կարապետյանն եմ, աշխատում եմ Կոտայքի մարզի ակունքի միջնակարգ դպրոցում, մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ուսուցիչ եմ։ Այսօր յուրաքանչյուր անդամ ընդունում է, որ այս թվային դարաշրջանում, որտեղ ամեն ինչ հիմնված է տեխնոլոգիաների վրա, հնարավոր չէ ապահովել կրթական գերազանց որակ առանց կատարելագործման։ Իր ուրախություն մեզ պարադիգմա կրթական հիմնադրամը դա ապահովում է։ Յուրաքանչյուրս առավոտից սկսված ստանում ենք ինչ-որ ինֆորմացիայի չափաբաժին։ Դրանք կարող են լինել հայտարարության, գովազդային վահանակների, նամակների, զրույցների կամ հանդիպումների տեսքով։ Էլ չեմ ասում, երբ միացած ենք ինտերնետին։ Ժամանակ առ ժամանակ փորձում ենք ստուգել սոցիալական թարմացումները, կարդում ենք մեր ընկերների գրառումները, ստուգում ենք էլեկտրոնային նամակները, մի խոսքով, ուր հնարավոր է, որտեղից հնարավոր է, վերցնում ենք ինֆորմացիա։ Բնական է, ինֆորմացիայի ստացման արդյունքում չափազանց դժվար է չմոլորվել, չխճճվել, հացը չորից առանձնացնել։ Բայց դա պետք է անել, որովհետև մեր կատարած ճիշտ որոշումները մեծապես ազդում են մեր կյանքի որակի վրա։ Ներողություն։
Ինչի հետ չեմ կարող։ Մի խոսքով մեդիագրագիտությունը այն հմտությունների ամբողջությունն է, որոնք մարդկանց թույլ են տալիս ձեռք բերել, քննադատաբար գնահատել եւ ստեղծել մեդիա։ Մեդիագրագետ քաղաքացի լինելու տարրական հմտություններն են։ Կարողանալ գտնել այն տեղեկությունը, որն իրեն անհրաժեշտ է։ Մյուս կարևոր պայմանը վերլուծելու, քննադատաբար մոտենալու այն տեղեկությանը, որը ստանում ենք։ Մենք բոլորս ստանում ենք օրը հազարավոր տեղեկություն, նորություն, դրանք պետք է անպայման քննադատաբար դրանց վերաբերվենք։ Կարողանանք ինչ-որ միանշանակորեն չհավատալ դրան։ Կարելի է դրանց հղումներով գնալ եւ պարզել, ով է դրել այդ ինֆորմացիան, որն է նրա նպատակը։ Գաղտնիք չէ մեզանում, որ յուրաքանչյուր, չգիտեմ, լրատվամիջոց, միգուցե թերթ կամ այլ մեդիայի տարբերակ ինչ-որ մեկի շահերն է պաշտպանում։ Դրա համար պետք է այսպես կուրորեն չհավատալ այն ինֆորմացիային, ինչը մեզ ներկայացնում են։ Այն մեր ժամանակ մեր տատիկը ասում էր, հեռուստացույցն է ասել, ուրեմն ամեն ինչ ճիշտ է։ Այնպես որ մենք հիմա մեդիագրագետ քաղաքացիներ ենք, դրա համար մենք գիտենք որն է ճիշտ, որն է սխալ։ Մի խոսքով այս ամբողջ մեդիայի դաշտում մենք հնարավոր է կարողանանք զտել մեզ համար լրատվամիջոցների մի խումբ, մի ցանկ, որով կարող ենք առաջնորդվել եւ որոնց օգնությամբ կողմնորոշվել եւ մեր կյանքը դարձնել ավելի որակյալ։ Ուզենք թե չուզենք մենք անդրադառնում ենք եւ շարժվում ենք այդ ինֆորմացիայի օգնությամբ։ Այժմ ես ձեզ կներկայացնեմ իրավիճակներ, որոնք մեզանից յուրաքանչյուրիս հետ հնարավոր է պատահի եւ հնարավոր է նույնիսկ արդեն պատահել է։ Հիմա այսպիսի մի հարց ձեզ։ Facebook-ում ծանուցում եք ստացել, որ կարելի է տեսնել, թե ով է այցելել ձեր էջը։ Ինչ անենք։ Առաջարկում եմ չսեղմել այդ հղման վրա, որովհետև հնարավոր չէ տեսնել կամ իմանալ, թե ով է այցելել ձեր Facebook-յան էջը։ Facebook-ը նման տեղեկություն չի տրամադրում։ Նույնիսկ Facebook-ի օգնության կենտրոնի սոցիալական ցանցը տեխնիկապես անհնար է դարձրել դա։ Մյուս իրավիճակը։ Ինչ որ մեկը ձեր անուն ազգանունով, անձնական տվյալներով ու լուսանկարներով հաշիվ է բացել սոցիալական ցանցում եւ ձևանում է, թե դա դուք եք։ Նա նաեւ ընկերության առաջարկ է ուղարկում ձեր ընկերներին։ Ինչ գործողությունների կդիմեք։ Նա գողացել է ձեր ինքնությունը եւ փորձում է ներկայանալ ձեր անունից։ Իմիջիալոց վերջերս մեր դպրոցում այդպիսի մի դեպք եղավ, մի ուսուցչի այդպես իր անունով այդպես եկել էր, մենք հայտարարություն գրեցինք Facebook-յան ցանցին եւ կանխեցինք դա։ Այսինքն ինչ է պետք անել։ Պետք է անպայման հաղորդում տալ սոցիալական կայքին եւ արգելափակել։ Հաշիվները, որոնք ներկայացնում են այլ մարդու տվյալներով եւ լուսանկարներով, թույլատրելի չեն սոցիալական ցանցերում։ Եթե որևէ մեկը հաշիվ է բացել ձեր անձնական տվյալներով ու լուսանկարներով, այդ մասին պետք է տեղյակ պահել եւ բողոքել սոցիալական ցանցին։ Մտեք այդ անձի էջն ու հաղորդում, այսինքն report ներկայացրեք։ Ձեր ընկերներին զգուշացրեք նաեւ այդ դեպքի մասին եւ խնդրեք, որ նրանք էլ հաղորդում ներկայացնեն։ Հաջորդ իրավիճակը։ Ինչու է անհրաժեշտ սոցիալական հաշիվների երկաստիճան պաշտպանությունը։ Այդ պաշտպանությունը անհրաժեշտ է նրա համար, որպեսզի չարամիտ մարդիկ չկարողանան մուտք գործել եւ տիրանան ձեր հաշիվներին ու տվյալներին։ Երկաստիճան պաշտպանությունը անվտանգության միջոցառում է, որը ի հավելումն գաղտնաբառի օգնում է պաշտպանել ձեր հաշիվը։
Եթե ակտիվացնեք երկաստիճան պաշտպանությունը, համակարգը հատուկ պաշտպանության կոդ կառաջարկի եւ կպահանջի մուտք գործել այն պարագայում, երբ մուտքը չի կարողանում ձեր անձնական հեռախոսից, թաբլետից կամ համակարգչից։ Այս շատ է եղել։ Մենք երբեմն այլ համակարգչով, այլ հեռախոսով փորձել ենք որևէ մի սոցիալական կայք, չգիտեմ, որևէ հարթակ մուտք գործել, եւ այնտեղ մեր հեռախոսի վրա եկել է հաղորդակցություն, որ այսինչ համակարգչից փորձում են ներգործել ձեր կայք։ Աստղիկ ջան, գներեք, որ ընդհանրում եմ ուղղակի զսկուշացնում եմ 5 րոպե ունեք, դրանից հետո ավտոմատ կանչատվի արդեն մեր մոտ։ Ես կաշխատեմ շատ արագ ու կարճ մանավանդ որ ձայնից լավ չի։ Լավ, մերսի։ Լավ։ Ինչը ցանկալի չէ հրապարակել սոցիալական ցանցերում, մեդիայում։ Բնականաբար, անձնագիր, բանկային քարտ, անհարիր գրառումներ, վարկաբեկող լուսանկարներ։ Ձեզ ծաղ ու ծանակի են ենթարկել սոցիալական մեդիայում, ինչ գործողություն կանեք։ Նրանց պետք է պարզապես արգելափակել սոցցանցում, ծաղրի մասին հայտնել սոցիալական ցանցին։ Եվ կարող են դրանք լինել, մի զայրացրեք, այ երբ որ ձեզ նամակ են այդպես ուղարկում, դուք մի զայրացեք, որովհետև նրանք հենց այդ արձագանքին են սպասում։ Այդ մասին հայտնեք ձեր ընկերներին, անդամներին, դիմեք նրան, ով կարող է ձեզ խորհուրդ տալ։ Վավերացրեք այդ փաստերը վավերացրեք, որովհետև հետագայում հնարավոր է դուք ոստիկանության դիմեք եւ կարողանաք ձեռքի տակ ունենալ փաստեր ապացուցելու համար։ Ցանցում ձեզ անծանոթ մեկը առաջարկում է գումար փոխանցել, եթե նախապես $20 վճարեք, օրինակ, ինչպես կարձագանքեք։ Իհարկե, բոլորս էլ հասկանում ենք, որ պետք չէ պատասխանել այդպիսի նամակներին, հաղորդում ներկայացրեք կեղծարարության մասին։ Ձեր Facebook-յան հաշիվը հանկարծակի արգելափակվել է, ինչ կանեք։ Եթե ձեր Facebook-յան հաշիվը արգելափակվել է, մոտ գործելիս կտեսնեք հատուկ հաղորդագրություն այդ մասին։ Facebook արգելափակում է հաշիվները, որոնք չեն համապատասխանում Facebook-ի կանոններին։ Facebook-ում թեստեր են տարածվել, որոնք օգնում են հասկանալ, թե իրականում ինչ կենդանի ենք, ինչ դերասանի ենք նման եւ այլն։ Ինչ գործողությունների կդիմենք։ Ճիշտն ասած, որքան էլ գայթակղությունը շատ լինի, պետք է դրանք չկատարել։ Փորձել հեռու մնալ դրանցից, որովհետեւ դրանք վտանգավոր են եւ գողանում են ձեր տվյալները։ Այ հիմա ձեզ տեսնում եք, ես հենց իմ Facebook-յան էջից եմ այս նկարը կտրել, արել եմ այդպիսի բան, չեմ ժխտում, բայց խոստանում եմ էլ երբեք չանել, գիտակցաբար չանել։ Տպավորություն ունեք, որ ձեր սոցիալական մեդիա հաշիվը կոտրված է կամ կառավարվում է մեկ այլ անձի կողմից։ Ինչ կլինի, ինչպիսին կլինեն ձեր գործողությունները։ Եթե կարծում եք, որ ձեր մեդիա հաշիվը կոտրված է կամ կառավարվում է մեկ այլ անձի կողմից, որը դրա իրավունքը չունի, պետք է անմիջապես փոխեք ձեր հաշվի գաղտնաբառը եւ ձեր հաշվի անվտանգության կենտրոնում ակտիվացնեք անվտանգության հասանելի բոլոր հնարավորությունները, ինչպես նաև ապա ակտիվացնեք անծանոթ սարքերը եւ ծրագրային հավելվածները, որոնք կարող են առանց ձեր իմացության մուտք գործել հաշիվ։ Ընկերների հետ սրճարանում ենք կամ գրադարանում ենք եւ որոշում ենք լվացվել։ Ինչ կանեք ձեր սմարթֆոնը։ Խորհուրդս անպայման ձեզ հետ վերցրեք։ Ֆիզիկապես ձեզ մոտ պահեք ձեր սարքերը եւ անուշադրության երբեք մի մատնեք։ Բավական է, որ այն մի քանի րոպեով հայտնվի այլ անձանց ձեռքերում եւ մենք կունենանք խնդիրներ։ Ոչ միայն հնարավոր է կորցնենք սարքերում եղած կարևոր տեղեկատվությունը, այլև հեռախոսը հետ ստանանք հատուկ լրտեսական ծրագրով, որը կհետևի ձեր քայլերն ու գործողությունները։ Թվարկված տարբերակներից որն է համարվում կենսաչափական պաշտպանություն, ես կարճ կասեմ սրա մասին, կենսաչափական պաշտպանությունը համարվում է մատնահետք կամ դեմքի խորապատկեր։ Անվտանգության այս համակարգը ավելի հարմար է, քանի որ օգտատերը ստիպված չի սպասել, որպեսզի կոդ գեներացվի կամ SMS-ով իրեն գաղտնաբար ուղարկեն։ Կենսաչափական տվյալը հնարավոր է հավաքել տվյալ պահին մատնահետքի սկաների կամ տեսախցիկի միջոցով, սակայն պետք է հաշվի առնել, որ եղել են դեպքեր, երբ համակարգին հնարավոր է եղել խաբել։ Վիճակախաղով տոմս եք շահել, այդպիսի հաղորդագրություն եք ստանում։ Ինչ կանեք այդ դեպքում։ Իհարկե, երբեք մի պատասխանեք նման նամակներին եւ հաղորդագրություններին։
եւ մի ուղարկեք ձեր տվյալները, բանկային քարտի համարները եւ այլն։ Եթե հանրային վայրերում Wi-Fi ծառայությունից օգտվելիս գաղտնաբար է պահանջվում, դա նշանակում է, որ այն անվտանգ է հաշիվ մուտք գործելու համար, բանկային ծառայությունից օգտվելու համար, անվտանգ է թե ոչ։ Ասեմ, որ երբեք էլ դրանք անվտանգ չեն, որովհետև հնարավոր է նաև այդ Wi-Fi-ին միացած լինեն վիրուսակիր կամ վիրուսով վարակված այլ սարքեր, որոնք կարող են փոխանցել այդ վիրուսը մեր հատլետներին, հեռախոսներին։ Ինչ կարող եք անել, որպեսզի ձեր հաշիվները չկարողանան կոտրել։ Որպեսզի ձեր հաշիվները չկարողանան կոտրել, գաղտնաբառերը ամուր ուժեղ գաղտնաբառեր դրեք իհարկե։ Սովորություն կա, գաղտնաբառը դնում են երեխայի անունով, չգիտեմ, դնում են հեռախոսը համարը, որոնք շատ սխալ տարբերակ են։ Առաջարկում եմ դնել բարդ, չգիտեմ, նույնիսկ ոտանավորի տողեր կարելի է դնել, որպեսզի ավելի ապահով եւ անվտանգ լինի։ Եթե դուք համացանցում գործողություններ եք կատարում ինկոգնիտո ռեժիմով, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ համակարգչում չեն պահպանվի գաղտնաբառերը, բլիթները ու պատմությունը, այսինքն